Նայեք, 30 հատը այսպես տնկեցինք։ Այսենց մետրը մեկ, կողք կողքի, որը հետագայում դառնալու է շատ ամուր բնական բուսական պարիսպ։ Նպատակը ո՞րն է, բույսերի տեսակը բիոտաներն է։ Նախորդ վիդեոյում էլ ասացի, ստեղ էլ ասեմ, բիոտան է, կենսածառ, տույան չի, հիշեք։ Սա շատ դիմացկուն է, սերմերի պահով տարբերեք։ Այս բիոտաներից կարող ես ամեն ինչ էլ ստանաս, ինքը եւ շոգին է դիմանում, եւ ցրտին է դիմանում, եւ շատ հարմար է ձևավորման համար։ Այսինքն կուզես պատ կստանաս, կուզես ինչ-որ մի ֆիգուրներ կսարքես, բոնսայներ կսարքես, ինչ ուզենաս։ Հիմա մենք այս աշխատանքի էս փուլում ենք, հիմա սրանց կուղենք, կամրացնենք, ստեղ էլ որ տրակտորը գա նորից շարունակի, ստեղ էլ կտնկենք, կունենանք բնական այսենց պարիսպ, նայեք, այս տեսքն ունի բնական աշխատանք։ Հիմա մենք ինչ կանենք, կառնվինով կջրենք, ծառերը կջրենք, կամրացնենք, կառնավինով կջրենք, սնունդ կտանք եւ կասենք ձմեռը բարով դիմավորես։ Այսքանը։